Այգեհատի համայնքային կենտրոնի և Օձումի արվեստի դպրոցի շինարարական աշխատանքների ավարտը օրերի հարց է, ասում է քաղաքաշինության վարչության պետը։ Մի փոքր խնդիր կարող առաջանա հագվող հանդիսությունների սրահը, քանի որ ինքը զրոյական օբյեկտ է, զրոյից կառուցվող է, հույս ունենք, որ կավարտենք, եթե զուտ հարդարման աշխատանքները, եթե տեսնենք, որ եղանակային պայմանները փոխվել է, կպայմանավորվածություն ձեռք կբերենք և թույլ տվություն շինարարի հետ, որ հարդարումը անենք գարնանը։ Իսկ եթե ամեն ինչ նորմալ լինի, եղանակային պայմաններ, այսինքն որակի խախտման այդ խնդիր չլինի, ենք ավարտենք։ Ալավերդու 2-29 շենքի տանիքի առաջին մասնաշենքի վերանորոգման մրցույթի առաջին փուլը չեղյալ էր հայտարարվել, ինչի պատճառով աշխատանքները ուշ են մեկնարկել։ Թերություններ կար փաստաթղթերի մեջ, մենք նոր մրցույթ հայտարարեցինք, մի փոքր հետ ընկան, բայց միանշանակ կավարտենք անպայման, որովհետև շինարները մտած աշխատեն, երևի նույնիսկ կարելի ասել մինչև ամսի 15-20-ը մենք այդ օբյեկտները կավարտենք։ Իսկ հրատապ ծրագրով մեկնարկած Սարահարթի առաջին զանգվածի 10-րդ շենքի տանիքի շինարարությունը շինարները խոստանում են ավարտել առաջիկա օրերին։ Շենքի տանիքն անմխիթար վիճակում էր, անձրևաջրերը հասնում էին մինչև 4-րդ հարկ, ինչի պատճառով շատերը լքել են բնակարանները, ասում է Արփիկ Սահակյանը։ Ուրախ ենք շատ, բավում չէ, որ արդեն հանգստանք, ասեն ջուրա թափում են, պատկերացնում ես տունը ինչ վիճակի կլի, որ այդ սենց էլ թափ։ Հրատապ ծրագրերով շինարարական աշխատանքների ավարտը նախատեսված է մինչև դեկտեմբերի 1-ը։ Մինչ այդ բոլոր շինարարական օբյեկտներում բացառությամբ հագվու հանդիսությունների սրահի աշխատանքներն ավարտված կլինեն, վստահեցնում է Արմեն Ջանազյանը։ Մերի Կոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։